Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 16-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել ալիքին։ Բոլոր նշանները պետք է ուշադրություն դարձնեն մրսածությանը, հազին, կոկորդին և կրծքավանդակի ցավերին։ Խոյեր, զբաղված օր է ձեզ համար։ Հակամարտությունները կարող են սրվել կամ հին դժգոհությունները կարող են նորից հայտնվել։ Փորձեք ձեր օրը լցնել դրական հույզերով ու վառ իրադարձություններով։ Տղամարդկանց համար, այսօր աշխատեք չընդունել կյանքը փոխող որոշումներ, հատկապես եթե դրանք կապված են ֆինանսական խնդիրների և ձեր ֆինանսական վիճակի հետ։ Կանանց համար, օրվա առաջին կեսին խոյեք կարող է կարիերայի սանդուղքով արագ բարձրանալու հնարավորություն ունենալ։ Բաց մի թողեք դրանք, վատնելով ձեր էներգիան մանրուկների վրա։ Ծնողների հետ շփվելու հետ կապված խնդիրներ կարող են լինել։ Վերահսկեք ինքներդ ձեզ և շատ մի խոսեք։ Այսօր լավագույն ժամանակը չէ ներդրումների, թանկարժեք գնումների ու բյուջեի պլանավորման համար։ Ոչ մի դեպքում գումար մի տվեք։ Հնարավոր է այլևս և ետ չտանաք, և ընկերոջ հետ հարաբերությունները կփչացնեք։ Խուսափեք նաև մոլախաղերից։ Անձնական կյանք։ Անձնական կյանքում փոփոխություններ չեն լինի, ընտանիքում ամեն ինչ հանգիստ կլինի։ Վերանայեք ձեր պահանջները ձեր զուգընկերոջ վերաբերյալ։ Նրան իդեալականացնելու կարիք չկա, բոլոր մարդիկ ունեն իրենց արժանիքներն ու թերությունները։ Թեթև սիրախաղը ոչ մի լուրջ բանի չի հանգեցնի, բայց ապագայում կարող է խնդիրներ ստեղծել։ Լուրջորեն վերաբերվեք դրանց և ավելի լավ է հետաձգեք սիրային բոլոր հարցերը մեկ այլ օրով։ Ֆինանսներ։ Ձեր աշխատանքային իրավիճակն անկայուն է։ Մի կողմից հավանական են ձեր եկամուտների դրական փոփոխությունները, մյուս կողմից դուք կարող եք դառնալ ձեր գործընկերների կողմից իրականացված խարդախության ակամա զոհը։ Եթե դուք ունեք ձեր սեփական բիզնեսը, հիշեք, որ բիզնեսն ու զգացմունքները միասին չեն կարող գոյություն ունենալ։ Միայն շարժվեք ձեր մտքով, այդ դեպքում բարդ խնդրի լուծումն ինքնին կգա։ Այսօր նաև անդրադարձեք ձեր աշխատանքային պայմանների բարելավման խնդրին։ Մի անտեսեք կրծքավանդակի կամ կոկորդի ցավը, որով կարող եք տարապել։ Ձեր կարևոր ժամն է 14:30-ից մինչև 15:30 րոպեն, իսկ գույնը կանաչն է։ Ցուլեր, այսօր կկարողանաք իրականացնել ձեր ծրագրերը, բայց դուք պետք է հասկանաք, որ խոսքը ցանկությունների հանկարծակի կատարման մասին չէ։ Ձեր բոլոր ջանքերը հաջողությամբ կփսակվեն։ Օրը հարմար է նոր ծանոթությունների համար, որոնք կարող են վերածվել լուրջ երկարաժամկետ հարաբերությունների։ Միգուցե հետաքրքիր առաջարկ ստանաք, որը կամրապնդի ձեր ֆինանսական վիճակը։ Անավարտ գործերը մի թողեք վաղվա համար, քանի դեռ ուժ և եռանդ ունեք, ավելի լավ է նրանց ուղղորդեք ճիշտ ուղղությամբ և այսօր մարեք բոլոր պարտքերը։ Տղամարդկանց համար, եթե ձեր սիրտն ազատ չէ, հեռու մնացեք գայթակղություններից։ Եթե դուք ենթարկվեք դրանց, ապա կարող եք քանդել այն, ինչ կառուցվել է տարիների ընթացքում և կփչացնեք նաև ձեր հեղինակությունը։ Կանանց համար, հիանալի օր է ցուլերի համար, լի դրականությամբ, վառ տպավորություններով և վառ հույզերով։ Թույլ տվեք ձեզ հասնել նրան, ինչի մասին վաղուց երազել եք։ Սակայն հեռու մնացեք գայթակղություններից, ալկոհոլն ու կարծ սիրային հարաբերություններն այսօր վնաս կհասցնեն, իսկ վաղն արդեն դուք կզղջաք դրա մասին։ Ժամանակ հատկացրեք գեղեցկության և առողջության համար։ Այսօր կատարված բոլոր փոխակերպումները հաճույք և ուրախություն կբերեն։ Հիանալի օր է նաև ընկերոջ հետ հանդիպելու համար։ Անձնական կյանք։ Այսօր շատ լավոր է ռոմանտիկ հարաբերությունների համար։ Հարաբերություններում ձեր զուգընկերը կսկսի ավելի հստակ արտահայտել իր զգացմունքները, ինչպես նաև կշրջապատի ձեզ ուշադրությամբ ու հոգատարությամբ։ Մի մոռացեք պատասխանել նույն ձևով։ Բայց ավելի լավ է հետաձգել կարևոր հարցերի լուծումը, քանի որ այսօր դժվար կլինի փոխզիջման հասնել։ Եթե դեռ հարաբերությունների մեջ չեք, ապա այսօր հիանալի օր է նոր ծանոթությունների ու սիրային խոստովանությունների համար։ Համարձակվեք և կառուցեք երկու սիրող սրտերի ամուր միություն։ Ֆինանսներ։ Օրվա առաջին կեսին ցուլերը պետք է ժամանակ հատկացնեն սոցիալապես նշանակալի գործունեությանը։
քանի որ դա կտրուկ կբարձրացնի ձեր վարկանիշը ղեկավարության եւ գործընկերների աչքում։ Մի վախեցեք վերցնել ռիսկային նախագծեր, դրանք բարդ են միայն առաջին հայացքից։ Թիմում դուք ավելի մեծ ուշադրության կարժանանաք, բայց հույս մի դրեք համընդհանուր սիրո եւ ընդհանուր բարեհաճության վրա։ Վստահեք, բայց ստուգեք։ Ձեր կարևոր ժամն է 16:20-ից մինչև 18:20 րոպեն, իսկ գույնը նարդոսը։ Հնարավոր է հազ, մրսածություն եւ շնչառական խնդիրներ։ Երկվորյակներ։ Այսօր երկվորյակները կլցվեն հակասական զգացմունքներով։ Օրվա առաջին կեսին դուք կարող եք վատ զգալ եւ թույլ զգալ։ Սրանք առաջին ահազանգերն են, որ ժամանակն է հանգստյան օր վերցնել։ Ձեր մարմինը պետք է հանգստանա եւ վերականգնվի։ Հիշեք, թե ինչ էիք ցանկանում այսքան ժամանակ, եւ ձեր օրը լցրեք փոքրիկ ցանկությունների իրականացումով։ Զերծ մնացեք կարևոր որոշումներ կայացնելուց, նոր նախագծեր սկսելուց եւ հարաբերությունները կարգավորելուց։ Պայծառ իրադարձությունները ձեր ոգին կլցնեն դրական էմոցիաներով։ Այսօր ոչ մի դեպքում պարտք մի վերցրեք։ Այս գործողությունը կարող է լրջորեն վնասել ձեր հեղինակությանը եւ հետագայում վատթարացնել ձեր ֆինանսական վիճակը։ Տղամարդկանց համար երկվորյակի կարգախոսն այսօրվա համար բաժանիր եւ տիրիր։ Այսօր ոչ մի դեպքում չպետք է պատասխանատվության բեռը վերցնեք ձեր վրա, ուրիշներին ազատելով դրանից։ Պետք է վստահեք ձեր շրջապատին։ Այսօր դուք կփայլեք կանանց աչքերում, բայց ոչ մի լուրջ բանի վրա հույս մի դրեք։ Եթե ամուրի եք, ապա անցողի կապը կամ թեթև սիրախաղը միակ բանն է, որ սպասում է ձեզ այսօր։ Եթե ձեր սիրտը զբաղված է, ապա լավ է չխառնվեք այդ խաղին։ Ձեր սիրելին դա չի ընդունի, եւ նման արկածը կարող է լուրջ խնդիրներ ստեղծել հարաբերություններում։ Կանանց համար, հավանաբար այսօր երկվորյակները լավ նորություններ կստանան, որոնք կարող են լրջորեն ազդել ձեր կյանքի վրա։ Ընդունեք դրանք երախտագիտությամբ եւ մի վախեցեք փոփոխություններից։ Այսօրվա տրամադրությունը կարող է կտրուկ փոխվել։ Որևէ մեկին վիրավորելուց խուսափելու համար փորձեք վերահսկել այն։ Մի տրվեք գայթակղություններին, բայց մի փակվեք ամբողջ աշխարից։ Անձնական կյանք։ Այսօր երկվորյակների համար չափազանց բարենպաստ օր կլինի սիրային հարցերում։ Հավանաբար իրենց մասին կհիշեցնեն հին ծանոթները, ում նկատմամբ համակրանքի էիք զգում։ Ամենայն հավանականությամբ այս շփումը ավելին չի վերածվի, բայց դա ձեզ լավ տրամադրություն կերաշխավորի։ Զուգընկերոջ հետ հարաբերություններում նախաձեռնությունը վերցրեք ձեր ձեռքը։ Ռոմանտիկ միջավայրում միայնակ անցկացրած երեկոն մեծ հաճույք կբերի ու վերջ կդնի թյուրիմացության պահերին։ Սպասեք հաճելի անակնկալներ ձեր երկրորդ կեսից եւ վառ հույզեր միասին անցկացրած ժամանակից։ Ֆինանսներ։ Այսօր երկվորյակներին բարդ օր է սպասվում մասնագիտական ոլորտում։ Ծրագրերը կարող են արմատապես փոխվել եւ հավանաբար լուրջ խոչընդոտներ կհայտնվեն։ Հնարավորության դեպքում չեղարկեք բոլոր կարևոր հանդիպումներն ու բանակցությունները։ Զգուշացեք կարևոր որոշումներ կայացնելուց, որոնք կարող են կտրուկ ազդել ձեր կարիերայի վրա։ Չնայած այսօր դուք լի եք էներգիայով եւ եռանդով, սակայն նոր նախագծեր պետք չէ ձեռնարկել։ Կենտրոնացեք ձեր ամենօրյա գործերի վրա եւ ավարտեք ցանկացած անավարտ գործ։ Եվ նաեւ այսօր փորձեք նվազագույնի հասցնել շփումը գործընկերների եւ ղեկավարության հետ, հատկապես այն, ինչը դուրս է բիզնեսից։ Ձեզ համար կարևոր գույն եւ ժամ այսօր չկա։ Խեցգետիններ, ցանկացած իրադրության հաջողությունը երկար սպասեցնել չի տա։ Բայց դրա համար պետք է հաշվի առնել գործընկերների եւ սիրելիների կարծիքը։ Տանը ձեզ սպասվում է ջերմ երեկո՝ լի սիրով եւ հոգատարությամբ։ Տղամարդկանց համար այսօր կարող է ստեղծվել մի իրավիճակ, որը կբերի ամեն ինչի գլոբալ վերագնահատմանը։ Առաջնահերթություն սահմանեք, հիմնվելով այս նոր տվյալների վրա։ Լավ օր է ձեր տեսքն արմատապես փոխելու համար։ Գնեք նոր հագուստ եւ փոխեք ձեր սանրվածքը։ Կանանց համար, տանից դուրս նետեք աղբը, դեն նետեք անհետաքրքիր ժուրնալները, նվիրեք հին հագուստները, տան եւ հոգու մեջ տեղ ազատեք նոր բաների համար։ Այսօր դուք հնարավորություն ունեք փոխել ձեր կյանքը դեպի լավը։ Ձեր շրջապատում հավանաբար կլինեն մարդիկ, որոնց ծանոթությունը կվերածվի ամուր ընկերության։ Այսօր մի տրվեք սադրանքներին եւ վեճերի մեջ մի ընկեք։ Աշխատեք օրն անցկացնել հնարավորինս հանգիստ եւ երեկոն անցկացրեք ձեր առողջության, արտաքին տեսքի, ընտանիքի եւ ձեր զարգացման վրա։ Անձնական կյանք։ Դուք երբևէ սիրահարվել եք առաջին հայացքից։ Եթե ոչ, ժամանակն է, որ դա զգաք։ Եթե դրսևորեք ձեր լավագույն կողմերը, ապա հավանական է, որ զգացմունքները փոխադարձ կլինեն եւ ձեր միությունն ուժեղ կլինի։
Պետք չէ համես լինել, բայց եւ ճնշում գործադրել։ Օրն անցկացրեք ձեր սիրելիի հետ միասին։ Սա կամրապնդի ձեր հարաբերությունները եւ կպարգևի ձեզ միասին նոր հուշողություններ եւ հույզեր։ Ֆինանսներ։ Այսօր խեզգետիններին հետաքրքիր առաջադրանքներ են սպասվում, որոնք ձեզ դուրս կբերեն աշխատանքային առօրյայից։ Բայց թափ գնահատեք ձեր ուժերը եւ վաղվան մի թողեք այն գործերը, որոնք պետք է ավարտվեին այսօր։ Համառ եղեք, մի դրվեք ուրիշի ազդեցությանը, պաշտպանեք ձեր շահերը։ Թեև առաջադրանքները շատ են լինելու, դուք պետք է ձեր ուժերը հավաքեք ձեր բռունցքի մեջ, բաշխեք առաջնահերթությունները եւ առանց շտապելու մոտենաք յուրաքանչյուրին։ Մի անհանգստացեք, դուք բավականաչափ ուժ ունեք, իսկ ղեկավարությունն անպայման կնկատի ձեր ջանքերը։ Ձեր կարևոր ժամերն են 09-ից մինչև 11:00, իսկ գույնը մոխրագույնը եւ արծաթագույնը։ Առուցներ, այսօր առուցները պետք է համակերպվեն լուրջ փոփոխություններին։ Կլինեն այնպիսի հնարավորություններ, որոնք դուք կարող եք լիովին իրացնել, ինչը կարող է զգալիորեն բարելավել ձեր կյանքի որակը։ Բայց աշխատեք անվերապահորեն ոչ մեկին չվստահել։ Ցավոք սրտի այսօր մեծ է խափեության կամ զրպարտության զոհ դառնալու վտանգը։ Հավատացեք ինքներդ ձեզ եւ ձեր ուժերին։ Ընտանեկան հարաբերություններն այսօր մեծ հաճույք կբերեն։ Արժե ամբողջ ընտանիքի հետ գնալ ճամփորդության։ Տղամարդկանց համար այսօր առյուծին կգլանեն տնային գործերն ու հոգսերը, իսկ սիրելիներն ուշադրություն կպահանջեն։ Կեսօրին սպասեք հետաքրքիր առաջարկ երեկոյան ժամանցի համար, բայց այսօր պետք է հրաժարվել մեծ ծախսերից։ Կանանց համար այսօր շատ հանգամանքներ կլինեն ձեր դեմ։ Չպետք է նոր բիզնես սկսել առանց նախորդը ավարտելու։ Հակառակ դեպքում վատ տրամադրություն կունենաք։ Գործեք ընդհանուր ընդունված նորմերի շրջանակում եւ մի տրվեք գայթակղությանը։ Ձեր ընտանիքը հավանաբար ուշադրության եւ օգնության կարիք կունենա։ Փորձեք մոտ լինել ձեր սիրելիներին կյանքի դժվարին ժամանակաշրջանում։ Այսօր բարենպաստոր է նաեւ բյուջետային պլանավորման եւ ֆինանսական գործարքների համար հաջողակ կլինի։ Անձնական կյանք։ Անձնական հարցերում դեռ ամեն ինչ նույնն է։ Սա վերաբերվում է միայնակներին։ Բայց մի տխրեք, ճակատագիրը պարզապես ընտրում է լավագույն պահը եւ այն դեռ չի եկել։ Ուշադրություն եւ ժամանակ հատկացրեք կյանքի այլ ոլորտներին։ Հանդիպեք ընկերների հետ։ Դա կբերի խաղաղություն եւ կշեղի ձեզ ավելորդ մտքերից։ Այսօր ամուսնացած զույգերը պետք է զգուշանան կոպիտ խոսքերից ու մեղադրանքներից։ Հետագայում հարաբերությունները վերականգնել շատ դժվար կլինի։ Ֆինանսներ։ Այսօր առուցները պետք է մտածեն իրենց բիզնեսի ուղղության կամ սեփական բիզնես սկսելու մասին։ Այսօր սկսված բիզնեսները հաջող կլինեն։ Եթե այսօր բանակցություններ, հարցազրույցներ կամ գործնական հանդիպումներ են նախատեսվում, մի անհանգստացեք։ Ամեն ինչ լավ կանցնի։ Թիմում դուք պետք է զգուշ լինեք, ինչ որ մեկը դժգոհ է ձեր հաջողությունից եւ կարող է սկսել դավադրություններ պատրաստել։ Բայց զգուշացեք սադրանքներից եւ ինքներդ կոնֆլիկտային իրավիճակներ մի ստեղծեք, նույնիսկ եթե ինչ-որ մեկի կողմից լարվածություն եք զգում։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 18:00, իսկ գույնը՝ վարդագույնը։ Կույսեր։ Կույսերի համար դժվար օր է։ Ձեր էներգիան զրոյական է, տրամադրությունը մռայլ, ձեր շուրջն ամեն ինչ մոխրագույն եւ անբարյացակամ է թվում։ Այսօրվա հաջողությունը կախված կլինի նրանից, թե կկարողանաք կառավարել ձեր վերաբերմունքը եւ տեսնել դրականը։ Դուք աջակցության եւ խնամքի կարիք կունենաք։ Ձեր ֆինանսական վիճակն այսօր կարող է խարխլվել ոչ ճիշտ որոշման պատճառով։ Համբերատար եղեք եւ կշռադատեք ձեր յուրաքանչյուր խոսքն ու գործը։ Օրվա վերջը նույնպես լարված կլինի, բայց վաղն ամեն ինչ կլավանա։ Տղամարդկանց համար այսօր կույսերին մեծ ուժ եւ եռանդ կպահանջվի, ինչպես տանը, այնպես էլ աշխատավայրում, բարձ խնդիրները լուծելու համար։ Ազատորեն օգնություն խնդրեք կամ նույնիսկ ձեր ամբողջ աշխատանքը փոխանցեք մեկ ուրիշին, բայց որ վերահսկեք իրավիճակը։ Այսօր դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր առողջությանը, հատկապես եթե երկար ժամանակ է մասնագետի մոտ չեք այցելել։ Զերծ մնացեք ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածությունից։ Կանանց համար օրն անցկացրեք հաճելի մենակության մեջ, այսինքն այն նվիրեք ձեր սիրելի գործունեությանը, հանգստին, ինքնակատարելագործմանը եւ ստեղծագործական գործունեությանը։ Հույզերի ու տրամադրության անկայունության պատճառով ձեզ համար դժվար կլինի լինել որևէ ընկերությունում։ Կարող է ժպտակ եւ մեկ րոպե հետո ցանկանաք լաց լինել։ Դա պայմանավորված է վերջին մի քանի օրերի հոգնածությամբ ու լարվածությամբ։
Մի նախատեք ինքներդ ձեզ անհաջողությունների համար։ Այսօր ձեր մասնագիտական գործունեության մեջ պետք է բոլոր ջանքերը գործադրեք, քանի որ ղեկավարությունը պլաններ ունի ձեզ համար։ Անձնական կյանք։ Այսօր կարող եք փչացնել ձեր հարաբերությունները զուգընկերոջ հետ։ Հին ոխը նորից կգա առօրյա կյանք։ Այսօր ձեռը պահ մնացեք կարևոր որոշումներ կայացնելուց։ Ամեն դեպքում ավելի լավ է բաց թողնել իրավիճակը, և պատասխանն ինքնին կգա։ Մի կասկածեք ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա։ Անցյալի սխալներն այլևս ի վիճակի չեն որևէ լուրջ ազդեցություն ունենալ ձեր միության վրա։ Ավելի լավ է վերանայել ձեր հիշողությունները և փորձել ազատվել նրանցից, որոնք դեռ հետապնդում են ձեր հոգին։ Հիշեք, ամեն ինչ ձեր ձեռքերում է, և բոլորը կարող են սխալվել։ Ֆինանսներ. Այսօր փորձեք օրվա առաջին կեսին կատարել բոլոր հիմնական գործերը։ Ճաշից հետո ամենայն հավանականությամբ կցակեն նոր բարդ խնդիրներ, կապված հետաքրքիր նախագծերի մեկնարկի հետ։ Ի դեպ, անպայման ակտիվ մասնակցություն ունեցեք դրանցում։ Թույլ մի տվեք ձեզ կոպտեն և կոպիտ բառեր օգտագործել գործընկերների և վերադասի հասցեին։ Նույնիսկ եթե հոգնածությունն իրեն զգացնել է տալիս և վերը նշված բոլորը չեն կիսում ձեր կարծիքը։ Փորձեք լինել հնարավորինս ընկերասեր և հավատարիմ։ Ձեր կարևոր ժամերն են 11-ից մինչև 12:00, խուսափեք մանուշակագույնից։ Կշարքներ, մոռացեք հանգստի մասին և օրն արդյունավետ անցկացրեք։ Երեկոյան հետաքրքիր ընկերակցությամբ սրտանց զրույց կունենաք։ Սա կօգնի վերականգնել ուժերը և ազատվել հոգնածությունից։ Այսօր հիանալի տրամադրություն կունենաք, հավասարակշռված և ընկերասեր, հանգիստ և դրական։ Օգտվեք ձեր վիճակից հարաբերությունները բարելավելու և նոր կապեր ստեղծելու համար։ Տղամարդկանց համար։ Այսօր կշարքները օրինակ կլինեն շատերի համար, այնպես որ հավաքեք ձեր ուժերը և համարձակ եղեք։ Դուք կլինեք ուշադրության կենտրոնում, մի կողմից հաճելի է, բայց մյուս կողմից պատասխանատու։ Իսկ անհիմն կամ նույնիսկ արդարացված քննադատությունից խուսափել չի կարելի։ Փորձեք նրան վերաբերվել առանց ավելորդ հույզերի։ Մի սկսեք որևէ մեկին ապացուցել, որ դուք ճիշտ եք։ Պարզապես գործադրեք բոլոր ջանքերը խնդիրները լուծելու համար, և հաջողությունը երկար սպասել չի տա։ Երեկոյան դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր զուգընկերոջը, որպեսզի խուսափեք վիրավորանքներից և ներդաշնակություն պահպանեք հարաբերություններում։ Կանանց համար, այսօր դուք պետք է գրանցվեք մարզասրահ կամ վերանայեք ձեր սննդակարգը։ Այսպիսով դուք կարող եք բարելավել ձեր կենսունակությունը և բավականաչափ ուշ կունենաք ապագայում կարևոր հարցեր լուծելու համար։ Անձնական առումով մեծ փոփոխություններ մի սպասեք, բայց կայունությունը նույնպես վատ չէ։ Հիշեք սա և մի տխրեք, նույնիսկ եթե իսկապես փոփոխություն էիք ուզում։ Ի դեպ, այս ամենը պետք է քննարկել ընկերոջ կամ մոր հետ։ Անձնական կյանք, հնարավոր է ցանկանաք հարաբերությունները բարձրացնել նոր մակարդակի վրա կամ ընդհակառակը, ամբողջովին խզել դրանք։ Ամեն դեպքում այսօր լսեք ձեր սրտին և մի ենթարկվեք ուրիշների ազդեցությանը։ Եթե ցանկանում եք, որ ձեր միությունում տիրի ներդաշնակություն, աշխատեք ավելի շատ ժամանակ անցկացնել ձեր զուգընկերոջ հետ միասին։ Նրանց համար, ովքեր դեռ միայնակ են, այսօր հիանալի օր է նոր ծանոթություններ հաստատելու համար։ Դժվար է ասել, թե արդյոք դրանք կհանգեցնեն լուրջ հարաբերությունների, բայց նրանք ձեզ անպայման վառ հույզեր և տպավորություններ կպարգևեն։ Ֆինանսներ. Այսօր հանգստանալու շատ ժամանակ չի լինի, այնպես որ մի կողմ թողեք ձեր հեռախոսները և ժամանակ տրամադրեք աշխատանքային խնդիրների լուծմանը։ Թիմը սիրում և գնահատում է ձեզ։ Ցույց տվեք փոխադարձ հարգանք, նույնիսկ եթե վիճելի իրավիճակներ են ծագում։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 15:00, իսկ գույնը վարդագույնը։ Կարիչներ, այսօր հնարավորինս զգույշ եղեք։ Մի արեք ռիսկային գործեր, մի ներգրավեք ծայրահեղ ձեռնարկումների մեջ, ինքներդ մի ստեղծեք վտանգավոր իրավիճակներ, օրը կարող է հանգեցնել լուրջ վնասվածքների։ Մի տրվեք գայթակղությունների, նաև սիրային հարաբերություններում, սա շատ խնդիրներ ու անհարմարություններ կստեղծի։ Այսօր նաև հիանալի օր է նոր դասընթացներին գրանցվելու կամ նոր լեզու սովորելու համար։ Ամեն ինչ հեշտ և պարզ կլինի, և որ ամենակարևորն է, դա մեծ հաճույք կբերի։ Տղամարդկանց համար, անկախ նրանից, թե որքան ուժեղ և ինքնաբավ եք զգում, այսօր օգնության կարիք կունենաք։ Այսօր կարիչների առջև կկանգնեն բազմաթիվ բարդ խնդիրներ, որոնցից շատերի լուծման արդյունքը կարող է լրջորեն ազդել ձեր ֆինանսական վիճակի վրա։ Այսպիսով մի ամաչեք օգնություն խնդրելուց, այսօր նաև կարող է անախորժություններ լինել աշխատավայրում։
Դրանք ժամանակավոր են եւ մեծ վնաս չեն պատճառի։ Բայց նրանք կարող են փչացնել ձեր տրամադրությունը։ Կանանց համար ամենուր դուք կտեսնեք խաբեություններ եւ դավադրություններ ձեր անձի դեմ։ Սթափ գնահատեք իրավիճակը։ Ամենայն հավանականությամբ դրանք պարզապես ձեր վախերն են, բայց նման տրամադրությունը կարող է լրջորեն փչացնել ձեր օրը։ Կենտրոնացեք աշխատանքային առաջադրանքները կատարելու կամ տանը կարգի բերելու վրա։ Երեկոյան հավանաբար հետաքրքիր առաջարկ կստանաք կապված ժամանցի հետ։ Համաձայնեք եւ վայելեք ձեր ժամանակը։ Անձնական կյանք։ Փորձերն այսօր միայն շահավետ կլինեն կարիճների համար։ Առօրյա կյանքում նոր հարաբերություններ սկսելու, ընտանեկան հարցերում նույնիսկ անկողնում։ Ձեր երևակայությունները նույնիսկ ամենաանհավանականները կարող են իրականանալ։ Մի անհանգստացեք, թե ինչպես կարձագանքի ձեր զուգընկերը դրան, քանի որ ձեր բոլոր գաղափարները կընդունվեն ուրախությամբ եւ խանդավառությամբ։ Ավելի լավ է երեկոն միասին անցկացրեք ինչ-որ անսովոր վայրում։ Իդեպ ձեր զուգընկերը նույնպես լի է գաղափարներով ու անակնկալներով, իսկ ձեր բաց լինելը կօգնի նրան դառնալ ավելի անկեղծ ու մտերիմ։ Ֆինանսներ. Այսօր գործնական հանդիպումները կարող են ձախողվել։ Կարիճներին դժվար կլինի գտնել ճիշտ բառեր, չափավորել իրենց էմոցիաները եւ ընտրել ճիշտ ռազմավարություն։ Բայց գաղափարները, որոնցով լի է այլևս խոստումնալից եւ արժեքավոր չեն լինի։ Դրանք իրականացնելու համար անհրաժեշտ կլինի համագործակցել ձեր գործընկերներից մեկի հետ։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 18:35 րոպե, իսկ գույնը կրեմագույնը։ Աղեղնավորներ. Այսօր ամենաբարենպաստ օրը չէ ներդրումներ կատարելու եւ ֆինանսական վիճակի վրա անմիջականորեն ազդող հարցերը լուծելու համար։ Էներգիան գրեթե զրոյական է։ Այնուամենայնիվ պետք է ուշ հավաքել եւ առիթը բաց չթողնել։ Թույլ մի տվեք, որ ձեր զգացմունքները տիրեն ձեր մտքերին, եւ դուք կկարողանաք լուծել նույնիսկ ամենադժվար խնդիրները։ Ձեր դյուրագրգիրությունը կարող է վիրավորել ձեր մտերիմներին։ Մի ամաչեք ներողություն խնդրելուց։ Այսօր ձեր կայացրած յուրաքանչյուր որոշում պետք է լավ կշռադատված լինի եւ ամուր հիմքեր ունենա։ Տղամարդկանց համար այսօր աղեղնավորները չպետք է կարևոր որոշումներ կայացնեն։ Դուք հավանաբար չեք տեսնում տեղի ունեցողի ամբողջական պատկերը եւ նախաձեռնությունը սխալ բնույթ կկրի։ Նյութական հարցերում այսօր հաջող օր է։ Ազատ գումար ներդրեք կամ մեծ գնումներ կատարեք։ Լավ օր է ճանապարհորդություն ծրագրելու կամ ցանկացած այլ հանգստի գործունեություն, որը ձեզ դուր է գալիս։ Բայց ծրագրերը պետք է գաղտնի պահել, որպեսզի նախանձ ու քննադատություն չառաջացնեն։ Կանանց համար անցյալը հանգիստ չի տալիս աղեղնավորներին եւ ստիպում է նրանց անընդհատ անհանգստության զգացում ապրել։ Եվ ձեզ հետապնդում են ապագայի մասին մտքերը։ Արժե կանգ առնել եւ շունչ քաշել։ Ընտրեք ձեզ դուր եկած զբաղմունքը եւ անցկացրեք ձեր ժամանակը այնպես, ինչպես ձեր սիրտն է ասում։ Հրաժարվեք ալկոհոլից, աղմկոտ երեկույթներից եւ խոշոր ընկերությունից։ Անձնական կյանք։ Այսօր աղեղնավորներին հաճելի անակնկալներ ու ռոմանտիկ դրամատրություն է սպասվում։ Այսօր ամեն ինչ շատ լուրջ մի ընդունեք։ Սիրալիր խոսքեր, նուրբ հպումներ, սիրառատ հայացքներ, այս ամենը կլցնեն ձեզ եւ հնարավորություն կտան հասնել բարձունքների այլ ոլորտներում։ Այսօր չպետք է ճակատագրական որոշումներ կայացնեք, որոնց համար ամենայն հավանականությամբ վաղը կզղջակ։ Պարզապես ապրեք այսօրը, ընկղմվելով սիրային արկածների մեջ։ Ֆինանսներ. Մի տրվեք սադրանքներին եւ մի տրվեք գայթակղություններին։ Փորձեք կարգի բերել ձեր աշխատավայրը եւ նույնիսկ մի փոքր հարմարավետություն ավելացրեք։ Հավանաբար այսօր ձեզ խնջույքի կհրավիրեն ձեր գործընկերների հետ միասին։ Ձեզ համար կարևոր ժամ եւ գույն այսօր չկա։ Այցեղջյուրներ։ Այսօր այցեղջյուրները պետք է լինեն ուրախadir եւ զգույշ։ Խաբեության կամ խարդախության զոհ դառնալու մեծ հավանականություն կա։ Փորձեք դրսից նայել ձեր շրջապատին, ինչ որ մեկը երկար ժամանակ կուտակում է ձեր ուղղությամբ ուղված դժգոհությունները։ Շատ մի անհանգստացեք դրա մասին։ Եթե խաղը չխաղակ ուրիշի կանոններով, կհասնեք այն ամենին, ինչ ուզում եք։ Ավելի շատ ջանք գործադրեք տանը եւ աշխատավայրում առօրյա խնդիրները լուծելու համար։ Տանը կարող են անհարմար իրավիճակներ առաջանալ կապված ձեր գաղտնիքների ու անցյալի հետ։ Ավելի լավ է անկեղծ պատասխաններ տալ ու ընդմիշտ փակել այս հարցը։ Տղամարդկանց համար ընկերները կարող են դավաճանել։ Մի խղճացեք եւ կտրեք այս մարդկանց ձեր կյանքից, եթե նրանց գործողությունները ձեզ ցավ կպատճառեն։ Նրանց տեղը շուտով կզբաղեցնեն արժանի մարդիկ։
Այսօր աշխատանքային առավելագույն մասնակցություն կպահանջվի կուտակված հարցերի ու խնդիրների լուծման համար։ Փորձեք պահպանել սառնասրտություն և այդ ժամանակ դուք կկարողանաք գլուխ հանել ցանկացած խնդրից և իրավիճակը շրջել ձեր օգտին։ Կանանց համար այսօր այցելուներին կարող են սպասել դժվարություններ անձնական և մասնագիտական կյանքում։ Փորձեք չհուսահատվել։ Դժվարությունները ժամանակավոր են և դրանց տևողությունը կախված է միայն ձեզանից։ Բոլոր ջանքերը գործադրեք վիճակը կայունացնելու համար։ Հնարավորության դեպքում մեկուսացրեք ձեզանից մարդկանց, ովքեր վստահություն և համակրանք չեն ներշնչում։ Անձնական կյանք ժամանակն է սկսել համատեղել ունեցվածքը, քանի որ ձեր միությունն ավելի ուժեղ է, քան երբևէ։ Նրա մեջ տիրում է սերն ու հարգանքը, վստահությունն ու փոխմբռնումը։ Բայց այս ամենը կլինի բավականին փխրուն և անցողիկ, եթե լինեն անցյալի դժգոհություններն ու սխալները։ Ժամանակն է, որ այդ աղջիկները թողնեն անցյալը և վայելեն երջանիկ ապագան։ Եթե ամուրի եք, ապա այսօր հիանալի օր է խոստովանությունների ու ժամադրության համար։ Հումորի զգացումն ու կյանքի նկատմամբ դրական վերաբերմունքը ձեր լավագույն ընկերները կլինեն նոր հարաբերություններ գտնելու հարցում։ Ֆինանսներ. Այսօր շրջապատում շատ տեղեկատվություններ կլինեն, որը ճիշտ օգտագործելու դեպքում կարող է էական ազդեցություն ունենալ ձեր ֆինանսական վիճակի վրա։ Բայց հիշեք, որ մրցակիցները քնած չեն, մի հապաղեք որոշումներ կայացնել։ Այսօր ղեկավարությունը կարող է անհարմար հարցեր տալ ձեր գործունեության վերաբերյալ։ Եղեք հնարավորինս անկեղծ և բաց։ Բարձրունքների կամ աշխատավարձի բարձրացման մասին հարցեր մի տվեք, նրանց ընդունեն թշնամաբար։ Ձեր կարևոր ժամն է 19-ից մինչև 21:00, դա իդեալական է ռոմանտիկ զբոսանքի համար։ Իսկ գույնը ձեզ համար դեղինն է։ Ջրհոսներ, հնարավոր է այսօր կասկածանքներով լցված լինեք։ Փորձեք թույլ չտալ, որ այս տրամադրությունը ազդի ձեր մտերիմների վրա։ Էմոցիաներին տրվելու դեպքում ուրիշների հետ հարաբերությունները կարող եք փչացնել։ Տղամարդկանց համար այսօր ջրհոսների համար շատ դժվար կլինի մտերիմների հետ փոխմբռնում գտնելը։ Ձեզ կթվա, որ նրանք ձեզ չեն լսում և չեն ցանկանում ձեր կարծիքը հաշվի առնել։ Նույնիսկ եթե դա ճիշտ է, դուք չպետք է փչացնեք ձեր հարաբերությունները մեկ վատ օրվա պատճառով։ Եղեք համբերատար և ուշադիր։ Միգուցե զրուցակիցն այս պահին լավ վիճակում չէ և խնդիրը ձեր մեջ չէ։ Իդեպ այսօր հիանալի օր է սպորտով զբաղվելու համար։ Այս գործունեությունը կօգնի նվազեցնել ստրեսը և վերականգնել ուժերը։ Կանանց համար շատ ավելի հեշտ է զարմացնել մարդկանց, ում չեք ճանաչում, այնպես որ օգտվեք այդ պահից։ Անձնական կյանք։ Այսօր ջրհոսները կցանկանան բազմազանություն մտցնել իրենց անձնական կյանքում, բայց հիշեք, որ արժեքավորը ոչ թե քանակն է, այլ որակը։ Ցանկացած հարաբերություն պահանջում է զարգացում և նորացում։ Պլանավորեք հանգստյան օրերը միայնակ ձեր սիրելիի հետ կամ ինչ-որ անակնկալ մատուցեք։ Ֆինանսներ. Զուսպ եղեք գործընկերների և վերադասի նկատմամբ և թույլ մի տվեք կոշտ հատարություններ ու գործողություններ։ Ղեկավարության կողմից հանձնարարված առաջադրանքները կատարելիս նա ուշադիր կլինի։ Այսօր փաստաթղթերը լրացնելիս սխալներ կլինեն։ Պետք չէ ղեկավարության հետ քննարկել ձեր ֆինանսական վիճակը հոգուտ աշխատավարձի բարձրացման, քանի որ դա կդիտվի որպես ճնշում և կբերի հակառակ արդյունքի։ Օրվա կարևոր ժամերը 16:00-ից մինչև 18:00-ը, իսկ գույնը սևը։ Ձկներ. Այսօր ձկների համար հիանալի օր է վաղեմի ծրագրերն ու գաղափարներն իրականացնելու համար։ Բախտն ամբողջությամբ ձեր կողքին է և ընկերներն ու ընտանիքը պատրաստ են ցանկացած պահի օգնության ձեռք մեկնել։ Փորձեք չկորցնել ձեր ոգևորությունը և այն ամենը, ինչ պլանավորել եք, կիրականանա։ Օրվա առաջին կեսին բոլոր կոմերցիոն ձեռնարկումները հաջող կանցնեն։ Հնարավոր է, որ կարողանաք զգալիորեն բարելավել ձեր ֆինանսական վիճակը։ Մի թողեք այն, ինչ սկսել եք։ Տղամարդկանց համար ձկների շուրջ իրադարձությունները զարգանում են ահավոր արագությամբ։ Դուք պետք է ժամանակ ունենաք արձագանքելու և ձեր գործողությունները կարգավորելու համար, որպեսզի հասնեք հաջողության և չհրաժարվեք ձեր դիրքից։ Ընկերները կարող են օգնություն խնդրել։ Պետք չէ հրաժարվել։ Ձեր շրջապատում կան մարդիկ, ովքեր կարող են ազդել ձեր ապագայի վրա։ Դուք պետք է ցույց տաք ձեր բոլոր լավագույն որակները, և մարդկային, և պրոֆեսիոնալ։ Տանը եղեք նուրբ և սիրալիր։ Կանանց համար այսօր ձկները պետք է որոշ ժամանակ հատկացնեն իրենց համար։ Զուգընկերոջ հետ հարաբերություններում
Թույլ տվեք ձեզ մի փոքր թուլանալ։ Աշխատավայրում ձեզանից կարող են պահանջվել մասնագիտական որոշումներ կայացնել ձեր ապագայի վերաբերյալ։ Ազատորեն արտահայտեք ձեր հետաքրքրությունները եւ հնարավորությունները։ Սա կօգնի հստակորեն սահմանել ձեր դիրքը եւ գծել կարիերայի առաջ խաղացման ուղին։ Անձնական կյանք։ Ցավոք սրտի այսօր ձգտները ստիպված կլինեն շատ ժամանակ տրամադրել զուգընկերոջ հետ կապ հաստատելուն։ Ձեր զուգընկերը դժվար ժամանակաշրջան է ապրում։ Նա համակված է կասկածներով եւ վախերով։ Միայն դուք կարող եք աջակցել։ Եղեք համբերատար եւ հոգատար։ Շուտով կանցնի։ Ինքներդ որոշեք, պատրաստ եք ձեզ ձեր ձեռքի տված շարժվել այս մարդու հետ եւ միասին կառուցել ապագան։ Եթե ձեր մտադրություններն այնքան լուրջ չեն, որքան ձեր զուգընկերոջինը, ավելի լավ ժամանակ չեք գտնի դա ասելու համար։ Բայց պատրաստ եղեք հույզերի փոթորկի։ Ֆինանսներ. Առաջադրված առաջադրանքները կատարեք արագ եւ ջանասիրաբար։ Ընտրեք ձեր խոսքերը եւ մի հակադրեք դրան։ Ընկերական եղեք գործընկերների հետ։ Ձեր առաջ խաղացումը այլևս երազանք չէ, այլ իրականություն։ Դա ժամանակի հարց է, բայց դուք ուժ ունեք այդ պահն ավելի մոտեցնելու։ Փորձեք կանգ չառնել ձեր մասնագիտական զարգացման մեջ եւ օգտվեք ինքներդ ձեզ ապացուցելու բոլոր հնարավորություններից։ Այսօր հիանալի օր է նաեւ ֆինանսական գործարքների համար, եթե դրանք լինեն մտածված եւ հավասարակշռված։ Ձեր կարևոր ժամն է 15:40-ից մինչև 17:15 րոպեն, իսկ գույնը կապույտն է։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։